Հայ-ադրբեջանական պատերազմը այս անգամ մղվում է ոչ միայն Արցախում, այլև ակրակորդ հարձակումներ է գործում Հայաստանի Հանրապետության սահմաններին, գրում է նաև Վարդանիսի բնակչությանը, այս թեմաներով կխոսենք ազգային ժողովի պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ, ով այս օրերին եղել է Վարդանիսում, այնտեղ անցկացրել գիշերներ։ Տիկին Թովմասյան, նախ Վարդանիսին անդրադառնանք, ինչ տրամադրություններ կան այնտեղ, դուք այնտեղ գիշերել եք, օրեր եք անցկացրել, եղել եք նաև բնակավայրերում։ Այո, շնորհակալ եմ հրավերի համար։ Ասեմ, որ Վարդենիսում ի ուրախությունից խուճապային, վախի այդպիսի տրամադրություններ ես որևէ տեղ չարձանագրեցի, ու երբ հարցնում էի մարդկանց, ոնց եք, ինչ եք, նորություն, ասեք, ինչից եք անհանգստացած, մարդիկ ասում են, մենք դուխով ենք, ամեն ինչ նորմալ է, մեր բնակավայրում ենք, մի սանտիմետր չենք գնալու այստեղից, թող մեզ չվախեցնեն կրակոցներով, այսինքն մարդիկ մի տեսակ կարծեք սովոր լինեն այս իրավիճակին, որովհետև շատ չի անցել թերևս 90-ականների պատերազմից, մենք տարիներով այդ պատերազմը տեսանք, լսեցինք արկերի պայթյունները, լսեցինք հարձակման ձայները, մեր համար սովորական էր դարձել, որ փողոցում պիտի տանկեր տեսնենք ու անընդհատ պիտի տանկերը ելում ու տանեն։ Հիմա մի փոքր այդ իրավիճակը հիշեցնում է առանց տանկերի, որովհետև ես տանկեր չտեսա։ Այնուամենայնիվ ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ մարդկանց հոգեբանության մեջ ոչինչ չի փոխվել, մարդիկ չեն ուզում լքել իրենց տունը և հավատում են մեր հաղթանակին։ Մարտական գործողությունները եղան հատվածային, կարծես հիմա ինչ վիճակ է այնտեղ, կրակոցներ կան չկան։ Ասեմ ձեզ, որ այս գիշեր բավականին հանգիստ էր, որովհետև նախորդ օրերի համեմատ գրեթե վախենալու կամ այսպես ասեմ բարձր ձայներ չեն լսվել, իսկ նախորդ օրերին իսկապես մարտաֆիլմ կարծեք լիներ, չգիտեմ ինչ բնութագրում տամ, երբ որ տենց գիշերային խաղաղության մեջ դու տեսնում ես ինչ-որ լույսեր, որոնք գալիս ու բախվում են ու անպատկերացնելի ձայներ։ Այսօր լավ է։ Գիշերները, օրինակ, դուք այնտեղ անցկացրել եք, մեծ սերնդի համար բնականաբար սովոր են պատերազմին թերևս, ինչպես ասացիք, բայց երիտասարդները, դպրոցականները, երեխաները չեն վախենում արդյոք այդ իրավիճակից։ Ճիշտն ասած, դպրոցականների մեջ էլ շատ մարդիկ ես տեսա, որոնք որ դուրս էին գալիս քաղաքով քայլում էին կամ գյուղերում, ասում էին չենք վախենում, բայց ավելի փոքր երեխաներին անկեղծ ասած ինքս խորհուրդ տվեցի, նույնիսկ խնդրեցի ծնողներին, ասեցի թող դուրս հանեն, գոնե մինչև 10-12 տարեկան երեխաներին, որովհետև իրենց հիշողության մեջ հաստատ այդ վատ ասոցիացիաները կմնան, ինչու եմ այսպես ասում, որովհետև ես էլ էի մոտավորապես այդ տարիքին ու մինչև հիմա ես հիշում եմ այդ ձայները, հիշում եմ մեր գոռոցները, մեր վախերը, այսինքն իրենց տարիքում ավելի տպավորիչ է լինում ու դրա համար ես խնդրեցի շատ ծնողների, բայց կարծեք թե ինձ այդքան էլ չլսեցին և հիմնականում շարունակում են մնալ իրենց բնակավայրերում, բոլորը արդեն իրենց համար թաքստոցներ են սարքել իրենց նկուղներում, նույնիսկ ահավորել են համապատասխան տեխնիկայով և ամեն ինչով, որպեսզի նաև զբաղմունք ունենան, ու այդպես անցկացնում են իրենց գիշերները, խաղաղ, որպեսզի լինեն ու կարողանան միաժամանակ և զինվորներին ապացուցել, որ իրենք թիկունքում են, և թշնամուն, որ իրենք չեն զիջելու իրենց հողերը։ Մարտերս կարծես թե չեղան, բայց հարցակումները ակնհայտ էին, այսինքն անդաչումներով հարվածներ եւ հայրենի նաեւ աշխատեց, ինչ վնասներ կան հիմա Վարդենիսում եւ հարակից գյուղերում։ Վնասներ շատ կան, մարդկանց տներից են որոշակի տներ կան, որ հաստատ վերանորոգման կարիք ունենան, նույնիսկ որոշ դեպքերում հիմնանորոգման։ Ուղղակի ես կարծում եմ մի քիչ Աստված մեր կողմից, հա, այսպես ասեմ, Աստված գտածել է մեզ եւ հիմնական արկերը ընկել էին դաշտերում, որոնք այդքան վնաս չէին հասցրել։ Իհարկե մարդիկ կան, որ իրենց բնակավայրի հենց բակում էր ընկել, կար որ իրենց դարպասների մոտ էր ընկել, այսինքն ինչ-որ աստվածային բան պահում է քաղաքացիներին կամ գյուղացիներին այնուամենայնիվ, թեպետ մենք ցավոք սրտի չխուսափեցինք մեկ զոհից, բայց հիմնականում դեռ հաջողությամբ դիմակայում ենք։ Տիկին Թովմասյան, դուք ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի անդամ եք, այս ամենը փաստագրել հնարավոր է ներկայացնել միջազգային հանրությանը և ինչ աշխատանք ունի տանելու հանձնաժողովը այս ուղղությամբ։ Ես ասեմ, որ հանձնաժողովը առաջին իսկ օրվանից բազմաթիվ իր գործընկերներին աշխարհի տարբեր երկրների արդեն գրություններ ուղարկել է և հանձնաժողովի նախագահը նաև այդ մասին հայտարարեց, որ գրություններ են ուղարկել, փաստեր, նկարներ և այլն։ Ես հիմա նույնիսկ մտածում եմ, որ ինքս որպես կողմ դիմեմ արդեն որևէ ատյան ու ընթացքտամ իրավաբանորեն, որովհետև
Ես կարծում եմ, եւ բոլոր իրավաբանական գիտելիքներ ունեցող մարդիկ թերևս կհավաստեն, որ պատերազմական հանցագործությունը տեղ ունենում, այսինքն Ադրբեջանը հանցանք է թույլ տալիս, իսկ ցանկացած հանցանք բնականաբար պետք է ենթադրի պատիժ ու պատիժ իրավական դաշտում։ Մենք պիտի թերևս սրա մասով ավելի շատ մտածենք ու քայլեր անենք։ Հիմա լավ էր, որ Եվրոդատարանը ինչ-որ քայլ արեց, թեպետ ես շատ չէի ցանկանա, որ այդ ձևակերպմամբ լիներ, որ հավասարության նշան դրեցին մեր ու Ադրբեջանի միջև, այն դեպքում, երբ որ մենք ըստ էության որևէ հարցակողական գործողություն չենք անում, այլ ընդհանրապես մեր թաքստոսերից պաշտպանվում ենք, եւ դնել հավասարության նշան, ասել, որ երկու կողմերը պիտի զսպվածություն ցուցաբերեն, այն էլ դատարանում, այն էլ դատարան այդպիսի որոշում, անկեղծ ասած, չի ակնկալում, որովհետեւ ինձ համար Եվրոդատարանը մի տեսակ այսպես արդարության սիմվոլի հետ էի նույնացնում, բայց կարծեք թե մի փոքր հիասթափություն ապրեցինք բոլորս, ու ես կարծում եմ, որ այնուամենայնիվ պիտի մենք շարունակենք իրավական գործընթացները, ու ես իմ քայլերը բնականաբար որոշակի օղակների հետ, կառավարական պետական օղակների հետ համաձայնեցնելուց հետո ինքս պատրաստվում եմ դիմել Ադրբեջանի դեմ տարբեր հայցերով։ Մենք հայերս նույնքան սրտացավությամբ ենք ընդունում եւ Արցախի ուղությամբ նման դեպքերը եւ Վարդենիսի եւ բոլոր կողմերի, բայց միջազգային ազգանների համար թերևս տարբերություն կա, երբ շփման գծումը տեղի ունենում որևէ բան, եւ օրինակ Հայաստանի ճանաչված սահմանների ուղղությամբ է լինում հարցակում, այստեղ միջազգային արձագանք ինչպես կգնահատեք։ Շատ վատ։ Ինչու՞, որովհետեւ միջազգային ընդհանրապես հանրությունը, միջազգային ազգանները, թե նույնիսկ միջազգային իրավական ազգանները, որոնք պարտավոր են խորը քննել դեպքերը նոր որևէ եզրահանգում անել, ես տեսնում եմ իրենց կողմից միակողմանի, կամ եթե ոչ միակողմանի, ապա կաշկանդված վերաբերմունք, որովհետև բոլորի համար է ակնհայտ, այսինքն չկան հավելյալ փաստեր ներկայացնելու, որպեսզի ապացուցվի, որ օրինակ Վարդենիսին իր տանը քնած ու ռմբակոծության տակ հայտնվեց անօթաչուների կողմից ու քաղաքացիական զոհ ունեցանք։ Հիմա այդ մարդը, այդ մարդու մահվան համար որևէ մեկը պիտի պատասխանատվություն կրի, ու այստեղ խոսել անընդհատ միջազգային հանրության նույն շեշտադրումները, որ երկու կողմը պիտի զսպվածություն անի, հիմա ի՞նչ անենք, մենք չպաշտպանվենք, եթե մեր քնած քաղաքացին սպանում են, չպաշտպանվենք, ընդ որում, եթե իրենք ցանկանում են իսկապես, որ իրականությունը իմանան, պիտի ուղղակի փաստերը դնեն իրար կողքի։ Նայեք, մենք ռազմաճակատը պահում ենք ամեն գնով, ցավոք սրտի որոշ դեպքերում նույնիսկ նահանջներ ունենք, որովհետև տակտիկական առումով այդպես ավելի քիչ զոհեր կտանք, ու այդպես գիշերվա ընթացքում մի քանի անգամ մեր դիրքերը վերցնում են, մենք հետ ենք վերցնում, այսինքն այս ամեն ինչը արձանագրվում է։ Հիմա այս արձանագրությունները եւ այս արձանագրումները որևէ կերպ չեն կարող նույն միջազգային հանրության մոտ կարծիք ձևավորել, որ մենք պաշտպանվողի դիրքերում ենք, որտեղ հարցակողն է առաջ գալիս։ Եվ այստեղ ուղղակի ցավալի է, որ մենք գործ ունենք հերթական անգամ այն իրավիճակի հետ, որ մեծ, հա, խոշոր գերտերությունները եւ իրենց ազդեցության օղակները այնուամենայնիվ չեն ցանկանում իրականության աչքերին ուղիղ նայել։ Հայաստանի իշխանությունների տեսանկյունից նայենք, Հայաստանի իշխանությունները ինչպես արձագանքեցին եւ կարծեք ավելի մեծ արձագանքի դեր, որպեսի այս միջազգային հանրության ուղղությամբ նույնպես աշխատանք տարվի, եւ նաեւ խորհրդարանական աշխատանքը։ Գիտեք, ես կարծում եմ, որ արվել է եւ արվում է ամեն հնարավոր։ Չեմ կարծում, որ կա մի օղակ կամ մի քայլ, որ մենք խուսափում ենք, մտածում ենք անել թե չանել։ Ես այդպիսի բան մեր իշխանական որևէ գործ չի կամ որևէ պատգամավորի տրամադրություններում չեմ տեսել։ Պարզապես այլ հարց է, թե ինչ արդյունք են տալիս դրանք, որովհետև մենք քայլերը անում ենք, դուք տեսաք սկզբի մի քանի օրը պատերազմական որևէ արձագանք չկար, հիմա նոր կարծեք սկսում է մարդկանց աչքերը բացվել, եւ միջազգային մեր լրագրողական գործընկերների նաեւ ջանքերի շնորհիվ, որոնք որ իրենք հետաքննական նյութեր հրապարակեցին գրոհայինների մասով, վարձկանների մասով, ու հիմա կարծեք թե ուզում է որոշակի օրեն վերաբերմունք փոխվել։ Ես նկատում եմ, որ նույնիսկ Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարության մեջ որոշակի ենթատեքստեր արդեն, իհարկե ես դա էլի չեմ դիտարկում, որ ճշմարտության բացահայտում է, ես կարծում եմ, որ միջազգային արձագանքներից թերևս ամենաճշմարիտ արձագանքը եւ արդարամիտ արձագանքը Ֆրանսիայի նախագահի խոսքն էր։ Եվ անդրադառնանք նաեւ ներքաղաքական իրավիճակին, մինչ պատերազմի մեկնարկը կար լարվածություն որոշակի ընդդիմության իշխանության միջև,
բայց պատերազմի մեկնարկից հետո կարծես այս ամենը մի կողմ դրվեց եւ միավորում եղավ մի խնդրի շուրջ։ Ինչպես է գնահատում այս միավորումը եւ ինչպես անել, որպեսզի այս միավորումը շարունակական լինի նաեւ համահայկական այլ հարցերի համար։ Ես ուրախությամբ արձանագրեցի այդ միավորումը, ուրախությամբ արձանագրեցի, որ մարդիկ իրենց բոլոր քննադատությունները մի կողմ են թողել եւ համախմբվել են իշխանության շուրջ, որովհետեւ դա ուղղակի օրվա պահանջն էր։ Մենք այդպես իրավիճակ ունեցանք նաեւ 2016-ին, երբ էլ ինդիմությունը հավաքվեց օրվա իշխանության շուրջ։ Ես կարծում եմ, դա մեր ներքին ինքնապաշտպանական բնազդն է, բայց այնուամենայնիվ մենք կարծում եմ, որ ելի քայլեր կան անելու միասնականության մասով, նաև ինչու՞ չէ որոշ իմաստով ներման մասով, որովհետև իշխանությունը միշտ պիտի լինի լայնախոհ, ներողամիտ, շրջահայաց, եւ շատ մարդիկ, ովքեր որ գոնե այնպիսի ծանր հանցագործություններ չեն կատարել, որոնք որ ամներելի են կամ այնպիսի կոռուպցիան հարցագործությունների մեջ թաթախված չեն, կարծում եմ այդ բնույթի մարդկանց, որոնք մեղադրյալ են այս կամ այն գործերով, չգիտեմ, հետախուզվում են այս կամ այն գործերով, պետք է վերանայվի իրենց մասով վերաբերմունքը եւ հնարավորություն տանք հետախուզվողներին նաեւ վերադառնալ որոշ, ասում եմ, շատ ընտրողաբար, եւ օգտագործելու իրենց ինտելեկտը, եւ օգտագործելու իրենց ռազմական գիտելիքները, օգտագործելու իրենց պոտենցիալը հանուն մեր երկրի եւ մեր երկրի անվտանգության համար։ Ես կարծում եմ, որ սա իսկապես մի լավ պահ է, որ գիծ քաշենք այսպես ու զրոից նորից սկսենք, փորձելով միասնականության այս այս մոբիլիզացիոն, հա, պրոցեսը եւ մոբիլիզացիոն մտածողությունը նաեւ շարունակի իշխել մեր երկրում։ Եվ այսօր առավոտյան հայտնի դարձավ, որ ազգային անվտանգության ծառայությունը ձերբակալել է նախկին զինվորականի, բարձրաստիճան զինվորականի, որը պետական դավաճանության մեջ է հիմա մեղադրվում, քանի որ տեղեկությունները փոխանցել ադրբեջանական կողմին, որոնում շատ հարուստ տեղեկություններ, ինչպես եք սա գնահատում, ինչպես խուսափել սրանից եւ ինչպես է սա հնարավոր եղել ընդհանրապես։ Քանի որ ես չգիտեմ ու մասին է խոսքը, հիմա կդժվարանամ ասել, իհարկե հիշում եմ, որ սրանից առաջ ԱԱՑ-ում կային այդպիսի գործեր եւ մեղադրյալ կար գործով ներգրաված, հիմա ես չգիտեմ դա նույն մարդու մասին է խոսքը թե ոչ, այնուամենայնիվ բնականաբար ես խստորեն դատապարտում եմ եւ համարում եմ դա ամենածանր հանցանքը, որ կարող է տեղի ունենալ երկրի նկատմամբ, նաեւ մարդկության նկատմամբ, որովհետեւ մենք չգիտենք այդ ինֆորմացիան ինչպես է օգտագործվել, չգիտենք այդ ինֆորմացիայի արդյունքում, օրինակ, մենք քանի զինվորի արյան փաթուցեցինք, եւ թող Աստված որոշի ինչպես վարվել այդ մարդկանց հետ, բացի իրավական գործընթացները, որովհետեւ անկեղծ ասած այսօրեն ես նաեւ եղա մեր առողջապահական հաստատություններում եւ այն վիրավորները ու ցավոք սրտի զոհերը, որոնք որ մենք ունենք, ես չեմ կարծում, որ որևէ հայ մարդ, ով ունի բանականություն, կկարողանար որևէ կերպ նպաստել այս իրավիճակին։ Ուղղակի անհարմար էր եւ խիստ դատապարտելի։ Շնորհակալություն։ Արտենիսում իրավիճակի եւ ներքաղաքական մթնոլորտի մասին խոսեցինք պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ, ով վերջին օրերին անցկացրել է Արտենիսում։